Ասեմ, որ Նիկոլը Ռուսաստան այցելելուց առաջ եւ անգամ այնտեղ, դրանից հետո փորձում էր մի կողմից փափուկ բարձ դնել ռուսների ուրեմն գլխի տակ եւ շատ ճիշտ է Իրավունք թերթի այս կոլաժը, որտեղ նշված է, որ այո, Նիկոլը փափուկ բարձ է դնում ռուսների գլխի տակ։ Եւ այո, Նիկոլը հասկանում է, որ նա Ռուսաստանի դեմ կատարեց բազմաթիվ ուրեմն թշնամական քայլեր եւ Ռուսաստանի հետ բարեկամության վերաբերյալ խոսացող, հանդես եկող ուրեմն ուժերին, դրանք շատ չեն, բայց կան, այդ ուժերին փորձեց ճնշել։ Օրինակ, մեր շարժման անդամ ՀԱՊԿ կուսակցության նախագահ Արթուր Վարդանյան, որը նույնպես հանդես է գալիս հայ-ռուսական բարեկամության օգտին, կալանավորվեց, դատապարտվեց լրիվ ապօրինի կերպով։ Քաղբանտարկյալ է միանշանակ։ Եվ այս ցուցակը կարելի է շարունակել։